Վատիկան Երկրորդի հակատիեզերական ժողովը աշխարհային խորհուրդների, աշխարհի բոլոր հեթանոսների, բոլոր կրոնների, արևելյան արևմտյան եկեղեցիների, իրենց բոլոր շեղվածության բողոքականների կողմից հավաքված, ՄԱԿ-ի կողմից առաջադրված և փաստորեն դա աշխարհային մի տիեզերաժողով էր, որը դրեց հիմքը աշխարհի նոր մեկ կրոնի, բոլոր կրոնների համատեղ պաշտամունքի, որը կոչվում է սինքրետիկ աղանդ, նաև աղանդը universal salvation, առ այն, որ բոլոր մարդիկ պետք է փրկվեն և կամաց-կամաց այս ծիսական ավանդույթները արտոնություն տրվեց փոխելու և դոգմաները ոչնչացնելու և ծիսական կանոնները վերածելու ռեֆորմացիայի տարիներից ստացած փաստորեն բողոքական առանց շնորհքի պատարակների. 1962-ից մինչև 64 թիվը այս ժողովը ժողովին ներկայացվեց իրենց ներքին միջուկին, ավելի քան 22 աշխատություններ, որոնցից ամեն մեկը պահանջվում է ակադեմիական մոտեցում և քննարկում, որ սովորական քրիստոնյան ի վիճակի չէր անելու։ Ահա, հիմնականում այն աղանդները, որոնք ներկայացվել են, դրանք ներկայացնում են «Unitatis reintegrato» Էկումենիզմի մասին հրամանագիրը, օրիենտալիում, էկլեզիարում, արևելյան և կաթողիկ եկեղեցիների միասնության հրամանագիրը, լումեն ջենտիում, սահմանադրություն նոր եկեղեցու, նոր հոգեգալստյան, առ այն, որ ամեն մի եպիսկոպոս կարող է մոդեռնացնել և փոխել պատարակը այնպես ինչպես ինքը կկամենա և դա հաստատում է նաև դեգնիտատիս հումանե հրճակագրի մեջ կրոնական ազատության մասին առայն, որ բոլոր մարդիկ փրկված են և առայն, որ բոլոր մարդիկ կարող են հետևել այն կրոնին, ինչի մեջ իրենք ազգայնապես ավանդաբար ծնված են և ընդունում են։ Կա ադջենտես միսյոնրական գործողության մասին, որը միայն հումանիզմի վրա է և արգելում է մարդկանց դարձի բերելը։ Նոստրե այդատե հրամանագիր ոչ քրիստոնյական կրոնների մասին, առ այն, որ դրանք պարունակում են աստվածային հայտնություններ։ Սակրոսանտիմ կոնսիլիումը փաստաթուղթը ներկայացնում է պատարակի մասին, ազատագրում սուրբ պատարակի և այն հանձնում աշխարհայիններին և ահա ամբողջովին տարվում է այն ուսմունքը, որ եկեղեցին դա աշխարհի մաս է և ավետարանական լույսի ներքո պետք է եկեղեցին կապել աշխարհի հետ, դնել աշխարհի կողքին։ Եվ ահա եկեղեցու առաքելությունն է ծառայել մարդկության ընտանիքին մեկ մարդկային ցեղի խաղաղության համար։ Եվ դրա հիմքն է էկյումենիզմը, Unitatis Reintegrato, քրիստոնեական միասնությունը բոլոր կրոնների հետ։ Հրավիրվեց նաև բողոքականների 6 միսյոներներ, այսպես ասաց, որոնք վերանայեցին առաքելական ծեսը, ծեսի պաշտամունքը, պատարակը և այն դարձրին համապատասխան ռեֆորմացիայի իրենց սկզբունքներին, որը կոչվում է նովուս օրդը միսեը։ Այն վերաբերվում է պատարակի ժամանակակից մոտեցմանը, պարերի ընդգրկում, աշխարհայինները ծառայեն որպես քահանաներ և ըստ ժամանակի պահանջի, ըստ քաղաքական, քաղաքացիական և բարոյական փոփոխությունների ժամանակի եկեղեցին համապատասխանաբար պետք է ենթարկվի այս փոփոխություններին։
Ահա Ռայմոնդ Ջորջը, մեթոդիստ, Ռոնալդ Ջասպարը, անգլիկան, Մասի Շեփերդը, եպիսկոպոսական, Ֆրիդրիխ Քյունեթը, լյութերական, Յուջին Բրենդը, լյութերական, Մաքս Թուրյան, կալվինիստ, Թայզի համայնքից։ Նրանք վերափոխեցին առաքելական սուրբ եկեղեցու բոլոր պաստորեն ծառայությունները և հատկապես պատարակը, վերածելով այն նորության, նոր եկեղեցու պաշտանմունքի, համայնքային պաշտանմունքի, որը կոչվում է Նովուս Օրդո։ Այսօրվա քրիստոնյա համայնքի ունայնացումը, եկեղեցու ունայնացումը խոսում են փաստերով և պատկերներով, որի առաջ պետք է միայն լռել, աղոթել, սկալ արցունքներով և հասկանալ, որ աշխարհը գահավիժում է դեպի դժողքի անդունդը։